Ինչ է սպասում 2026 թվականին կարմիր հրեղեն ձիու տարին, խիստ եկվորյակ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի եկվորյակներին։ Ինչ է սպասվում մեր սիրելի եկվորյակների անձնական ոլորտում 2026 թվականին։ Սիրելի եկվորյակներ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, լինելու է հնարավորություններ, լինելու է նոր ձեռքբերումներ։ Գիտեք ինչ, սիրելի եկվորյակներ, հնարավոր է երկար ժամանակ դուք ինչ-որ ձեր մեծերի հետ էիք ապրում, այժմ հնարավոր է, որ 2026 թվականին դուք հնարավորություն կունենաք ձեր երիտասարդ ընտանիքը ավելի առանձին ապրեք, ձեր սեփական տունը ունենաք, ձեր սեփական տանիքը ունենաք, որը երկար ժամանակ ցանկանում եք, երկար ժամանակ ձգտում եք, և այդ իրավիճակը ձեր կյանքի մեջ լինելու է, սիրելի եկվորյակներ։ Այն եկվորյակները, ովքեր որ ամուսնացած չեն, սիրելի եկվորյակներ, ձեր կյանքի մեջ մտնելու է այնպիսի անձնավորություն, որը կայացած է։ Դա կարող է մարդը, ով որ սեփական գործունեությունը ունի, ով որ հիմնարկում զբաղվում է բարձր պաշտոն, բարձր աշխատավարձ է ստանում։ Դա և կանանց է վերաբերվում, և տղամարդկանց է վերաբերվում։ Սիրելի եկվորյակներ, ձեր անձնական ոլորտում լինելու է յուրահատուկ հաջողություն, յուրահատուկ երջանկություն։ Ձեր կյանքի մեջ մտնելու է այնպիսի անձնավորություն, որը 100%, 100 աստիճանի վրա փոխելու է ձեր անձնական այդ իրավիճակը, քնած իրավիճակը։ Ընդհակառակը, ձեր անձնականի մեջ մտնելու է սեր, ձեր անձնականի մեջ մտնելու է երջանկություն, մտնելու է մեծ էմոցիաներ։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի եկվորյակների ֆինանսական ոլորտում 2026 թվականին։ Ձեր ֆինանսական ոլորտում նույնպես լինելու է հաջողություն, սիրելի եկվորյակներ, հաջողություն, երջանկություն, նոր աշխատանք, նոր պաշտոն, նոր մարդիկ, նոր համագործակցություն։